ոչ միայն իրենք աջակցել, այլ կազմակերպել տեղի համայնքները, հատկապես Բուլղարիայում կլինեն հայեր, որոնք կգան խաղալ։ Վիճակը մի քիչ ստեղ այլ կերպ է, ասենք կազմակերպում են առանձին չարտերներ հիմիկվանից Մալթայի հետ կապված և ավելի հեշտ Բուլղարիա մեկնելու հետ կապված, շատ ցանկալի կլինի, որ այդ երկու խաղը միավորող ինչ-որ չարտերներ, ինչ-որ ավիաընկերություններ կազմակերպեն այդպիսի չարտերներ, որ երկրպագունները հնարավորություն ունենան միանգամից երկու խաղին առանց Հայաստան վերադառնալու։ Այո, 4 օրվա տարբերությամբ են լինելու խաղերը։ Ինչպես եք պատկերացնում այդ չարտերը, ասված է Մալթայից Բուլղարիա տեղափոխող ինքնաթիռի մասին է խոսքը։ Մալթայից Բուլղարիա, այո։ Օրինակ անցած մրցափուլում Անդորայից Սլովակիա այդպիսի չարտեր, եթե չեմ սխալվում, կազմակերպվել էր։ Եթե արտակնահ հանդիպումների մասին ենք խոսում, այստեղ ամեն ինչ պարզ է, հնարավորին չափ շատ մարդ կլինի և այնտեղ կազմակերպի աջակցությունը, որը մենք տեսանք անցած ընտրական մրցաշարում։ Իսկ տեղի հանդիպումների համար ինչ-որ նորամուծություն մտածել եք կամ պատրաստվում եք ինչ-որ բան անել։ Այստեղ արդեն գալիս է պատմական, երկար սպասված Իտալիայի հետ հանդիպումը Հրազդան մարզադաշտում։ Ում համար երկար սպասված կներեք եթե։ Բոլոր երկրպագուները երևի հայերի, ով հետևել է այդ վիճականությանը, հենց Իտալիա մեզ բաժին հասավ։ Պաստորեն, երկրպագուների համար մեր խմբից ամենասպասելին Իտալիան է։ Իտալիային հաղթել է, հաղթել է, Իտալիային հաղթել է։ Ուժեղ թմի հետ, անունով թմի հետ խաղը մեր հավաքականի համար լուրջ ոնց որ փորձություն է սպասում այդ հանդիպման։ Ասեմ, որ այդ խաղը նույնպես մենք շատ լուրջ պատրաստվելու ենք, տարվա մեջ Երևանում միակ հանդիպում է լինելու չհաշված Բելարուսի հետ օգոստոսի 15-ին գերական հանդիպումը, և ոնց որ անցած տարի եղավ Մակեդոնիա և Ռուսաստանի խաղերի ժամանակ, սպասում է շատ չքեղ մեծ զորակցիա խաղի։ Որոնց գաղտնիքները նախապես չեք հրապարակել։ Որոնց մասին դեռ մենք է չգիտենք, դեռ 5 ամիս կա։ Բայց փաստայինը, որ գաղտնիքը լինելու է։ Անպայման։ Չէ, միանշանակ պետք է իտալացներին ցույց տալ, որ Հայաստանում էլ երկրպագելու մշակույթը, որ երկրին կամ որ միգուցե ակումբին եք ընթորինակում կամ միգուցե դուք ձերն եք ստեղծել և փորձում եք հայկական ոճը երկրպագելու։ Այո, հայկական, ասեմ, որ մեր անդամների թիվը արդեն հասնում է մոտ 300-ի, հաղթանակների իարկե իրենց արեցին, այժմ դժվարացել է գրանցում, առաջ օրինակի համար բոլոր ցանկացողները, ովքեր ցանկանում են հավաքականի ֆան կլուբում ներս մտնեին, շատ հեշտ էր դիմում գրելուց հետո հնարավորություն են ունենում ընդգրկվել հավաքականի ֆան կլուբ ՖԱՖ, իսկ այժմ ստեղծված են հանձնաժողով, ընդունող հանձնաժողով, երկրպագունները պետք է հանդիպում ունենան այդ հանձնաժողովի հետ, մենք պետք է համոզվենք, որ այդ երկրպագուն իսկականից ֆուտբոլի մոտ մարդ է, գաղափար ունի հավաքականից։ Այսինքն որակի անձնական մարդկանց որակների վրա ենք։ Այստեղ մի քանի հարց ունեմ, շատ կարևոր, որովհետև որոշակիորեն իհարկե ձեր կազմակերպությունը ձեր ստեղծած, բայց եթե չեմ սխալվում, ինքը հասարակական կազմակերպություն է, և ընդհանրապես հանրության համար է ստեղծված, դա անունը չի միայն, բոլոր երկրպագուն է։ Այդ որոշելու գործընթացը մոտ է կանգնած ֆուտբոլին, մոտ չէ, արդյոք դրանք օբյեկտիվ չափանիշներ կան, թե դուք ուղղակի որոշում եք մոտ է թե ոչ։ Սամանված չափանիշներ կան, որ ոսկե իհարկե չէր վերաբերում ինչ-որ տեստ հանձնելու կամ ազգային հավաքականի հիմնը երկելու բարերը անգիր իմանալու մեջ, ուղղակի պարոն ջան, խոսքը գնում է ուղղակի անձնապես մարդուն հասկանալու, թե ինչի համար է ուզում դառնալ երկրպագու, իրոք դա ասենք հասկանում այն չազում, թե ուղղակի որ հավաքականը մի խաղ հաղթել է, թե ու մայրան face control-ի պես ինչ-որ բան։ Պաստորեն, պաստորեն ուղղակի հարցազրույց է կանցկացնում։ Ուղղակի ցանոթանում ենք մարդ։ Վերջին խաղերից հետո Հայաստանում մենք պարզեցինք, որ կա մոտ 2-3 միլիոն երկրպագու, բոլորը երկրպագու են, դեռ բոլորը ուզում են մտնել ՖԱՖ-ի փոստը նամակներով լցվել էր, բայց ասենք բոլոր ցանկացողները չեն կարող գրանցվել։ Մարզադաշտում մենք պատասխանատվություն ենք կրում մեր եկած մարդկանց համար։ Մենք պետք է համոզված լինենք, որ տվյալ մարդիկ ադեկվատ են, տվյալ մարդիկ չեն անի այնպիսի քայլեր, որոնցից կարող է ուժի և մեր հավաքականը, և մարզադաշտը, և մենք պետք է լինեն որակով։ Եղել են այդպիսի դեպքեր, որ դուք սխալվել եք կամ ինչ-որ կերպ զգաց ձեր անդամը ինչ-որ կերպ չի համապատասխանի չափանիշները, և որտեղ նա դուրս է մնացել շարժումից։ Տարբեր միջադեպեր այս տարիների ընթացքում իհարկե եղել են ոչ սթափ վիճակում անդամների ներկայանալ, եղել են
կանոնադրության ինչ-որ խախտումներ, ասենք, մեր մոտ արգելվում է հայհոյանքը, այդ մասին բազմաթիվ անգամ ասել ենք, դուրս մնալուն չի հասել, բայց խիստ նկատողություններից հետո անդամները կարողացան անդամներին կարգ իրավիրել. Այստեղ ակումբների հարցում մի փոքր երևի ավելի հեշտ է, որովհետև կան ակումբներ, ովքեր միլիոններով անդամներ ունեն գրանցված, բայց դա ակումբի անդամ են համարվում, իսկ որպես երկրպագուների շարժման անդամ, հավաքականում կարծում իրոք հնարավոր չի լինի շատ մեծ քանակի մարդ։ Հավաքականների շարժումներ, որքան ես գիտեմ, շատ քիչ կան։ Այո։ Հավաքականների շարժումներ շատ հայտնի հավաքական։ Սովորաբար ուժեղ հավաքականների երկրպագում են երկրորդ, երրորդ լիգաների ինչ-որ թիմերի երկրպագուներ, որոնք բոլոր արտագնահանդիպումներին գնում են։ Կամ ընդհանրապես բոլորն են երկրպագում, այո։ Բայց ուժեղ շարժումներ մասնավորապես կա շատ տարածված երկրպագուների շարժում, օրինակ ես նիմ Նիգերիայում, որը իր առնվազն հավաքականի, այո, հավաքականի 2-3000 անդամներ մշտապես ուղարկում է, երբ Նիգերիան աշխարհի առաջնությունում է խաղում, եւ դրանք իսկական երկրպագուներ են, որոնք իչոր տրամադրություն են ստեղծում ստադիոնում, դա ես գիտեմ, բայց խոշոր հավաքականներ չգիտեմ, ընդհանրապես լինում է այն հավաքականների մոտ, ում ներքին առաջնությունը ավելի թույլ է, բնականաբար ես գիտեմ, որ Մալթան շատ ուժեղ երկրպագուների, Ուելսում օրինական երկրպագուների շարժումներ հավաքականի երկրպագող հենց Իսկ դրանով շատ հետաքրքիր է Մալթայի հանդիպումը, որ իսկ այ դուք ասացիք, որ դուք ակումբներին չեք երկրպագում, թեև ես գիտեմ, որ դուք այո, Եվրագավաթների ժամանակ աջակցում եք, ինչպես Հայաստանի հավաքականին ներկայացրել եք, աջակցել եք, հիմա չեք պատրաստվում աջակցել։ Ոչ, ինչու՞։ Մենք Եղություն անգամ, երբ Հատիսը բասկետբոլ էր խաղում, էլի ձեր անդամներից շատ էր ոչ միայն Հատիսը, ցանկացած սպորտաձև, որտեղ ներկայացնում է Հայաստանի դրոշը, որտեղ կա մեր օրներքը, մենք աշխատում ենք միշտ ներկայանալ, դա եղել է հոկեյի հավաքականի խաղերի ժամանակ, ռեգբի, նույնիսկ հանդբոլի հավաքականներ մենք աջակցություն ցուցաբերել ենք մեր ազգային հավաքականին։ Անդամները գալիս են խաղերի, անդամները երկրպագուներ, բայց պաշտոնապես ֆաֆը չէ, բայց քանակով, այսինքն մարդկանց բառապաներով, պաստառներով հոգևորիչ ամեն մեկը իջ նախընտրած ակումբին գալիս եւ երկրպագում։ Այստեղ շատ կարեւոր մի տարբերություն կա, որը շատ հետաքրքիր է հասկանալ, համաշխարհային ֆուտբոլում, երբ դու երկրպագում ես ակումբին, դու ակումբը յուրաքանչյուր ակումբ ունի իր փիլիսոփայությունը։ Մենք գիտենք, որ դա ֆուտբոլի փիլիսոփայության մի ձև է, որին երկրպագում է այդ մարդը։ Նույնիսկ կան ակումբներ, որոնց երկրպագունները հավաքականին չեն երկրպագում։ Եվ կան ակումբներ, որոնք բողոքում են, եթե գալիս է մարզիչ, որը փոխում է թիմի խաղավոճը, նրանք բողոքում են դրա դեմ, բոյկոտում են խաղերը եւ այլն։ Այո, եւ կարողանում են ազդել։ Փաստորեն դուք երկրպագում եք Հայաստանին, Հայաստան գաղափարը եւ ոչ թե այն ֆուտբոլը, որ եթե հավաքականը, ասենք, այլ ֆուտբոլ խաղա, կարելի պարտադրել, հա, քո անդամին, որը քո անդամնա, պարտադրել կոնկրետ թիմի համար, որովհետեւ նա կարող է լինի լրիվ ուրիշ թիմի երկրպագու ինքը։ Դուք ակումբի նկատմամբ։ Ակումբի նկատմամբ։ Չէ, պարտադրելու մասին խոսքը չի։ Դրա համար ավելի ճիշտ է մեր գաղափարությունը, մեր ամենը կազմված ազգային հավաքականի երկրպագման ուղությամբ եւ պարտադրել թեկուս եւ եվրոգավաթներում, հա, տվյալ անգամ եվրոգավաթներում։ Թե մի բան հասկանում եք, քին եվրոգավաթներում աջակցում էր թիմերին, որովհետեւ մոտ 3-4 տարի առաջ ոչ մի թիմ իր ֆանշարժումը չուներ Հայաստանում։ Բացի այդ, ես կարծում եմ, ոչ հայկական ֆուտբոլի վարկանիշի հետ, հայկական ֆուտբոլի վարկանիշի հետ ոչ թե միայն ակումբների, դա ուղղակիորեն կապված է, որտեղ մեր տեղն են բարձրանում, մենք դրանից եւ ի վերջո այդ ակումբը այդ պահին երկիրն է ներկայացնում։ Ըստ խայտարակ վիճակ էր, ճիշտն ասած, դրսից թմերը երբ որ գալիս են Հայաստան, ոչ մի կազմակերպված երկրպագման կուլտուրա չկար մեր մոտ, որոշում կայացրեցինք աջակցել մեր թմերին Եվրոգավաթի հանդիպումներում, սակայն ժամանակի հետ, ինչպես գիտենք, մեր թմերը երևի 8-ից մոտ 7-ը, 6-ը ունեն արդեն իրենց քիչ շատից նորմալ ֆան շարժումները եւ կորեկտ չեն գտնում, որ այսինքն կծառայեցիք եւ հիմա ակումները կարող են ստեղծել իրենց, կորեկտ չեն գտնում, համ մենք գնանք, համ նրանց տեղը ոնց որ փակենք, էլի ճիշտն ասած, ամեն ձեւ պատրաստ ենք աջակցել բոլորին, բոլոր երկրպագուներին ու աջակցում ենք, կապ ունենք բոլոր թմերի երկրպագուների հետ ու ցանկության դեպքում պատրաստ ենք ամեն ձև աջակցել։ Հասկանալի։ Այո, ես լավ հիշում եմ, անցած անտրական մրցաշարում դուք հատուկ սպասում էիք Ռուսաստանի հավաքականի հետ խաղին եւ նրանց երկրպագուներին փորձում էիք ամեն ինչ անում էիք, որ չզիջեք։
Հիմա կա այս նոր շնտրական ուսաշարը մավակական, որի երկրպագուների, չասեմ դեմ, այդ երկրպագուների հետ յուրատեսակ հակամարտությանը հատուկ եք պատրաստ։ Ճիշտ ասած, ոչ, այդպիսի երկրպագուներ… Երևի Իտալիան։ Իտալիան ճիշտ է պետք է ուսումնասիրել, ճիշտ ասած, մենք պատրաստվում ենք ուսումնասիրել Իտալիա-Ադրբեջան-Իտալիա խաղը, Ադրբեջան ինչքան երկրպագու էր գնացել Իտալիայից և ինչ որ եզրակացություններ կան ենք, էլի, բայց դժվար չեմ կարծում, որ շատ մեծ քանակությամբ գան Իտալիայի հետ, իմ կարծիքով իրենք իրենց տեղը կլրացնեն այն տոկոսը, որ ստանում են հրազդանում։ Գուցե հրազդանում չէ, բայց ամբողջ 5 կամ 10% հա չեն վերցնի, բայց կլինեն երկրպագուներ, ես համոզված եմ, եւ ավելի քան համոզված եմ, որ դանիացի երկրպագուները անգամ կարող են 1000-ի հասնել Երևանում։ Իմ կարծիքով այդպես, որովհետեւ եղել են դեպքեր, ես գիտեմ, որ օրինակ Կոպենհագեն ակումբ եւ 90-ականներին դեռևս խաղում էր Արարատի հետ Եվրագավաթներում, Կոպենհագենի 100 երկրպագու եկել էր, նրանք ավելի շատ են, քան մենք։ Մենք ստադիոնում երևի 30-40 կամ 50 հոգի ենք, որքան հիշում եմ, եթե չեմ սխալվում, եթե մարդ կա, որ եղել է խաղին, ես եղնեմ, թող ուղի ինձ, բայց նրանք ավելի շատ են եւ ավելի լավ են երկրպագում, որովհետեւ նախ նրանք շատ հստակ կազմակերպված էին եւ նրանք ունեն իրենց երկը, հստակ երկրպագում են, Կոպենհագեն, եթե չեմ սխալվում, հաղթեց 3-0 հաշվով, 2 կամ 3-0 հաշվով, եւ դանիացիները նաեւ իրենց հավաքականի խաղի ժամանակ եկել էին։ Հիմա կարծես դա ամեն ինչ ավելի հեշտ այն ժամանակ եւ ֆիրանոսների խնդիր կար 90-ականներին Հայաստանում, երբ խաղում ենք Դանիա հետ։ Հիմա ամեն ինչ հեշտ է, կարծում եմ դանիացիներն էլ բավական հաստատ Ռուսաստանին կարացանք ընդունել բոլոր ցանկացողներին, կարծում եմ ես հուսանք որ կլինեն այդ 100 Կոպենհագենի երկրպագուներից Հայաստանում եւ կտեսնեն եւ կհիշեն եւ կտեսնեն այդ փոփոխությունները։ Ինչ որ նոր երկեր, կարատողեր լինելու են, պատրաստում եք, ասեմ որ շարունակում է համագործակցությունը մարզադաշտի հանրապետական մարզադաշտի նորության հետ եւ ամեն անցվա վերջ մենք նախատեսում ենք հավաքներ կազմակերպել մարզադաշտում, նոր երկեր փորձարկել, նոր երկրպագման ձևեր մշակել։ Շատ լավ, վերջում վերադառնանք գլխավոր թեմային մեր այսօրվա հաղորդման, Հայաստանի ազգային հավաքականի 2 հանդիպումները Սերբիայի եւ Կանադայի հետ։ Հասկանալի է, արդեն մեզ մոտ մեր իրականությունում մտել է, որ ընկերական խաղերին պետք չէ արդյունքի տեսանկյունից շատ մեծ ուշադրություն դարձնել։ Բայց եւ այնպես դուք որպես երկրպագուներ չհաղթելը մեր հավաքականը։ Այո, դա շատ կարևոր հարց է, որովհետեւ մենք ընկերական խաղը այն ժամանակ խոսեցինք, որ իրոք ընդհանրապես կարևոր չի եւ մասնագետներ կային մեր ստուդիայում, հենց նրանց աչքերով քննարկելով մենք որոշեցինք, որ դա կարևոր չի Հայաստանի համար, արդյունք է այսօր ձեզ համար ինչպես է։ Ես շատ կուզենամ, որ ինչ որ նկարանման խումբ ձեր մոտից ներկա լինի մեր ֆանզոններին, հրավիրում ենք ձեզ, ինքներդ համոզվեք, ինչպիսի ուրախություն նետիրում հաղթանակներից հետո, ինչպիսի բնականաբար մենք էլ շատ ուրախանում։ Լավ, երկրպագուի համար առաջին հերթին կարևորը հաղթանակն է, այս այդ պահին հաղթանակը, հետո արդեն նոր խաղից հետո հաջորդ օրը, այս հաջորդ օրը ուրիշ աչքով արդեն նստում ես, սկսում ես խաղը նայել, բայց տեսեք, հաղթեցինք ճիշտ անգերական խաղ էր, բայց տես ինչ լավ համագործակցություն էր, տես ինչ լավ ասենք այս պահը ստացած, դա արդեն հաջորդ օրերին ագել, բայց այդ պահին ամեն ինչ կտաս, որ մենակ կարևոր այն է, որ այո, հիմա ալիք է բարձրացել այնպեսի, որ նախ երկրպագուները ոտքի ելան, ամբողջ ազգը ոտքի ելավ եւ սկսեց հետաքրքրել, երբ է հավաքականը անցկացնել իր հաջորդ հանդիպումը, ում հետ։ Հիմա դա պարզ է, ինչ կազմով է խաղալու, հիմա դա է ամենամեծ հարցը, կազմը կլինի, ինչ մարտավարություն, եւ այսպես շարունակ, այս կապը մասնագետների, հավաքականի մարզիչների եւ երկրպագուների միջեւ սերտացել է եւ շատ հաճելի է, որ մեր հավաքականը հայտարարման իրավունքի եւ կզարգանա եւ ասենք ազգը ապրի ֆուտբոլը։ Այդ դեպքում եթե ձեր հրավերքի մասին խոսենք, քանի որ Էդուարդ լինելու է Կիպրոսում եւ այնտեղից մեկնաբանելու է, կարծես խաղ այստեղ չլինի, ես կընդունեմ հրավերը եւ կլինեմ, փորձենք շատ ուրախ հասկանալ, թե դա լինում է ասեմ ճիշտ ասած։ Մեր հաջորդ հաղորդմանը, հաջորդ ուրբաթ մենք արդեն կխոսենք կոնկրետ մարտավարության մասին, ենթադրյալ, որովհետեւ կիմանանք կազմերը, երևի այսպես ճիշտ է ասել հավաքականի, նաեւ Սերբիայի, Կանադայի կազմերից մի փոքր կխոսենք, որտեղ այնտեղ էլ բաց տեղեր կան մեր երկրպագուների համար։ Այո, այնպես որ նորից Հայաստանի ազգային հավաքականը լինելու է մեր քննարկ
հաշտակման առարկան այնքան ժամանակ միջև իր խաղը կանցկացնի եւ հետո կպատրաստի մյուսին։ Իսկ այսօր այսքանն ենք նախատեսել, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, միշտ եղեք այդպես հավաքականի կողքին։ Իսկ այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, մեր հաջորդ հաղորդումը հաջորդ ուրբաթ է, ցտեսություն, ամենայն բարիք։ Շնորհակալություն։Առաջին ալիքը ներկայացնում է Սանրեմո 2012 Իտալական երգի ամենամյա սիրված փառատոն Լավագույն ավանդույթներ Լավագույն երգեր Նոր երգիչ երգչուհիներ